Ողջույն, դուք դիտում եք Civilnet Business-ը, տաղավարում հյուրընկալել եմ Ապավեն ընկերության գործադիր տնօրեն, լոգիստիկ հարցերով փորձագետ Գագիկ Աղաջանյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Աղաջանյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հունվարի 14-ին ընդունվեց Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման նախագծի իրականացման շրջանակը Մարկո Ռուբիոյի եւ Արարատ Միրզոյանի այսպես ներկայությամբ եւ առաջիկայում էլ սպասվում է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի այց Հայաստան եւ Ադրբեջան, որի ընթացքում կարող է մեկնարկել տարբեր ընկերությունները, բայց կարող է մեկնարկել այս TRIP ծրագիրը, հա։ Դրա համար կցանկանանք ձեզ հետ հենց կենտրոնանալ այս ծրագրի վրա, արդեն շրջանակը կա, իհարկե սա վերջնական իրավական փաստաթուղթ չէ, ընդունված եւ ստորագրված, բայց այնուամենայնիվ որոշակի այսպես կողմնորոշիչներ եւ օրենսիրներ տալիս է, որի մասին կարող ենք ձեզ հետ զրուցել։ Ուստի նախորդ անգամ, որ երբ ձեզ հետ զրուցում ենք Civilnet տաղավարում, դուք այդ թվում այնտեղ պնդեցիք, որ երբ հարավով անցնի ճանապարհը, այսինքն Սյունիքով անցնի այդ 40, քանի 3-5 կիլոմետր հատվածով անցնի ճանապարհի երկաթուղին եւ Ադրբեջանը կարծես դրան է միայն ձգտում, ապա դա ոչ թե ապաշրջափակում կլինի Հայաստանի համար, այլ եւս մեկ շրջանցում կլինի, որովհետեւ այդ փոքրիկ հատվածը ոչինչ չի տալու Հայաստանի տնտեսական օգուտների տեսանկյունից։ Այնինչ հիմա ընտրվել է, դա է ձեր ասածն է, ձեր մտավախություններն են իրողություն դառնում, թե եթե Հայաստանը ունենա ուրեմն Սադարակով ճանապարհ, Նախիջևանով ճանապարհ, երկաթուղային ճանապարհ դեպի Իրան կամ այսպես այդ նույն ճանապարհով Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան, ինքը էականորեն կմեղմի իրավիճակը։ Նախ շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերի համար, դուք լավ հիշեցիք իմ ասած, ես լավ հիշում եմ այդ։ Սկզբունքորեն ըստ էության իմ կարծիքը չի փոխվել, բայց դուք նաև նշեցիք, որ այդ ֆոնի վրա, այդ 40 կիլոմետրից վրա հիշատակեցիք Սադարակը, հիշատակեցիք նաև այդ ճանապարհ դեպի Ռուսաստան, այսինքն խոսքը վերաբերում է Դերբենտով Ադրբեջան մտնող երկաթուղին, որը գալիս է եւ Ակստաֆայով Վրաստան, հետո Հայաստան։ Հնարավորություն կա նաև Ակստաֆայով Ղազախով դեպի Իջևան բերել։ Այսինքն եթե մենք կոնտեքստից կտրված ենք այդ ամեն ինչը ասում, Զանգեզուրի ճանապարհը կամ Զանգեզուրի միջանցքը, իհարկե դա Հայաստանը եւս մեկ անգամ ավելի խորը շրջափակման տանող ճանապարհ է, առանձին վերցրած, բայց եթե մենք այդ ճանապարհը դիտարկում ենք որպես ընդհանուր Հայաստանի բոլոր կոմունիկացիաների, այդ թվում նաև այն երկուսը, որը դուք ասացիք, եւ եւս մեկ երկու ճանապարհի նաև բացելու հնարավորություն էլ դա կա, օրինակ նույն փոխկապակցված Ախունյանը կարող է նաև բացվել։ Այսինքն եթե բոլոր ճանապարհների, բոլոր կոմունիկացիաների բացման եւ դրանց շահագործման մասին է խոսքը, որի մեջ մտնում է նաև Զանգեզուրի հատվածը, այո, դա արմատապես փոխում է իրավիճակը, բայց եթե այդ ամեն ինչը մնում է սառեցված վիճակում եւ մենք բացում ենք 40 կիլոմետր, որը Նախիջևանը կապում է Ադրբեջանի հետ, իհարկե մենք այդտեղ ոչինչ չենք շահում, դա միանշանակ է եւ կարծիքս չի փոխվել եւ ընդհանրակը գնալով ավելի եւ ավելի դրա մեջ համոզվում, որովհետեւ այն մեր քննարկումից հետո տեղի ունեցավ հետեւյալը, դուք հիշում եք որ Թուրքիան անմիջապես հայտարարեց, որ այո, Կարսից դեպի Շարուշ, այսինքն Նախիջևան, առանձին երկաթուղի է կառուցում, այսինքն այդ դեպքում երբ որ երկաթուղի կա, միլիարդ արժողությամբ 2.8 միլիարդ արդեն հաստատված է, այսինքն 230 կիլոմետր ճանապարհը քիչ չի, ու մենք գիտենք, չէ, որտեղ է կառուցվում, այսինքն բավականին լեռնային շրջաններով, այսինքն իրենք ունենալով այս գործող ճանապարհը, այսինքն ընդհանրապես պետք է մտնել Դոուքափից Ախուրյան եւ այնտեղից արդեն խնդրեմ Նախիջևան մտնելու հնարավորություն կա։ Այսինքն գործող ճանապարհը թողնում են հանգիստ եւ ասում են չէ, մենք մերը կառուցելու ենք։ Ինչի համար։ Այսինքն 2.8 միլիարդ, իսկ դա ավարտի ժամանակ կհասնի մինչև 4 միլիարդի, պրակտիկան այդպես է ցույց տվել, այսինքն հսկայական միջոցներ են ծախսում, ինչի որպեսզի չօգտվեն այս ճանապարհից, այլ ընդհակառակը Հայաստանի շրջափակումը ըստ էության նաև խորացվի։ Թե ուղղակի եւս մեկ այլ ընտրանք ունենա։ Ես չեմ կարծում, որ սա այլ ընտրանք է։ Հասկանում եք, ճախսել 4 միլիարդ, որպեսզի ունենան այլ ընտրանք, երբ որ ընդհանրապես ավելի կարճ ճանապարհով կարելի է մտնել Նախիջևան, առավելևս որ Նախիջևանը այն տարածքը չի, որը
անհրաժեշտություն ունենա առանձին տնտեսական հսկայական երկաթուղային կապի։ Այսինքն սա քաղաքական ծրագիր է Հայաստանի Դա շրջապատում խորացնելու համար։ քաղաքական ծրագիր է եւ քաղաքական ծրագիրը երբեք չի փոխվելու Թուրքիայի, չի փոխվել։ Ես այս դեպքում ես ասում եմ որպես պատմաբան։ Դա չի փոխվել, չի էլ փոխվելու։ Այսինքն միշտ եղել է Հայաստանը իր հնարավոր ինչան իր զսպանակների մեջ պահելու քաղաքականությունը լավագույն դեպքում զսպանակների։ Ընդհանրապես պետականություն ձևավորելու մեզ հնարավորություն էլ չէին ուզում թողնել, բայց հանգամանքների բերումով ունենք այնինչ այսօր ունենք, գոնե դա զսպել, որպեսզի Հայաստանը երբեք որևիցե գործոն տարածաշրջանում չդառնա։ Բայց այդ դեպքում ինչու են խոսում, քննարկում Հայաստանի հետ բոլոր կոմունիկացիաները բացելու հիմա խոսում են նրա մասին, որ չգիտեմ, հեսա կարող է Ալիջանի այդ հատվածում, Մարգարայի հատվածում տեղի ունենա որոշակի այսպես ապաշրջափակում եւ ճանապարհները բացվեն գոնե հատուկ կատեգորիաների, հատուկ կատեգորիայի տակ մտնող անձանց համար դիվանագիտական ազգագրով, այո, Ես հասկացա ինչ եք ասում։ Բեռնափոխադրումները մեր մի փոքր դեռ ավարտենք, նայեք, ասում եք ինչի են խոսում կոմունիկացիաների բացման։ Դա սկսենք դրանից, որ այս իրավիճակում քաղաքական, տնտեսական, ընդհանրապես տարածաշրջանի այս իրավիճակում եւ Հայաստանի հետ այս ձևավորված նոր հարաբերությունների ֆոնի վրա շատ ռացիոնալ, շատ շահավետ իրենց տեսակետից եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքականություն է վարվում։ Նայեք, այն բեռները, որոնք հիմա Հայաստան ժամանեցին, խոսքը վերաբերում է վառելիքին եւ հացահատիկին։ Այդ բեռները անկախ դրանից ունեինք մենք հարաբերություններ, կային այդ կոմունիկացիաները կամ բարի կամքը, չգիտեմ ինչ ուզում եք ասեք, պայմանավորվածությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, ու Թուրքիան դեռևս թողնենք։ Այդ բեռները մենք միևնույնն է ստանում ենք, չէ՞։ Այդ բեռները գալիս էին Հայաստան։ Գալիս էին հիմնականում անցնելով Վրաստանով։ Ինչ տեղի ունեցավ։ Վրաստանը այդ բեռների փոխադրումից ունենում էր իր եկամուտները, այդպես է թե երբեք։ Միանշանակ ունենում էր։ Հիմա շատ լավ հաշվարկեցին։ Հայաստանը միևնույն է, փողը վճարում է այդ գումար ամբրակները ստանում է։ Ինչ տեղի կունենա, որ այդ գումարները ոչ թե գնան Վրաստան, այլ գնան Ադրբեջան։ Ըստ էության այդ վառելիքը, որը անցնում էր Վրաստանի տարածքով 400 քանի կիլոմետր, այսօր ընդամենը անցնում է 100 կիլոմետր, 111 հստակ կիլոմետր, եւ բնական է, որ Վրաստանին ավելի քիչ ենք վճարում։ Առյուծի փայը արդեն վճարում ենք Ադրբեջանին, իր տարածքով է անցել։ Նույնը ծորենը։ Նույնը մի փոքր ավելի ժան ենք ստանում։ Վառելիքը կոնկրետ։ Ну այնտեղ ուրիշ հարցեր կար, դրա համար ենք մենք ժան ստանում։ Այսինքն ըստ էության սա մի հարց է լուծում իր տնտեսական շահն է հետապնդում եւ փոխադրման հնարավորություն է տալիս։ Կներեք, ես մանրամասնակ ինչ հարցեր կան, որ էժան ենք ստանում։ Դուք ասացիք, որ ինչի են ստանում էժան, Ադրբեջանը, Վրաստանի հետ կապված։ Ну, դա բավականին լուրջ պատմություն է, այնտեղ կան կոռուպցիոն մեծ սխեմա է դրված եւ տարիներով, տասնյակ տարիներ դա գործում։ Ոչ, Վրաստանում։ Դրաստանում այդ սխեման դրված էր եւ դա բավականին լուրջ խոչընդոտ էր եւ մեր վառելիքի փոխադրման վրա եւ այդ սխեման բավականին լուրջ գործում էր։ Ես լսել եմ որ մոնոպոլ վիճակում էր գտնվում այդ առումով Վրաստանում կար ընկերություն, որը վերցնում էր մեզ էր վաճառում եւ այլն։ Ճիշտ եմ լսել դա։ Ну, եթե մենք այս թեմային անդրադառնանք, այնտեղ մեխանիզմը շատ կարճ հետեւյալն է։ Երկաթուղի պարզապես իր ամբողջ երկաթուղայի շարժակազմը հանձնել է մասնավոր ընկերությանը, համենայն դեպս արտակուստ, եւ երբ որ դու գնում ես ու ասում ես ունեմ 5000 տոննանոց նավ, որը եկել է տանկեր, որը պետք է բեռնաթափի Բաթումիում, Փոթիում եւ տանեմ Հայաստան, երկաթուղի պարզապես ասում ես վագոն չունեմ, դա մասնավորի մոտ է։ Գնում ես մասնավորի մոտ, գործող $23 տարիֆը, որը երկաթուղու պետք է գանձի փոխադրման համար, դառնում է անմիջապես $93։ Ես իրական թվեր եմ անգամից ավել բարձր։ Ես իրական թվերն եմ ասում։ Գնում ես մասնավորի մոտ, ասում ես, դա չես ուզում ինչ ասեմ։ Ուրիշ մեկն ուրիշ տարբերակ չունես։ Հասկացա։ Այսինքն եւ դուք մենք լրացուցիչ այդ գումարները վճարել եք դա։ Հիշում եք ամենասկզբից ինչ տեղի ունեցավ Ադրբեջանի դժգոհությունը, թե այսինչ մեծ տարիֆ են ասել։
դա պատահական չէ։ Հիշում եք Վրաստանի տարածքում, որից հետո այդ հայտարարակ իրավիճակից այդ բացահայտված բարձր գներից հետո Վրաստանի վարչապետը Կոբախիցին հայտարարեց, որ չէ, առաջի խմբակալակը մենք ընդհանրապես զրիկ թողնենք։ Այսինքն դա մեղմելու քաղաքականություն էր։ Իրականությունը լրիվ այլտեղ էր թաքնված։ Այսինքն սա տեղի ունեցավ։ Նու սա մենք շեղվեցինք մի փոքր։ Հիմա նայեք, Ադրբեջանի քաղաքականությունը շատ հստակ է, այդ գումարը գնում է Վրաստան, այդ գումարը թողնում է Ադրբեջան։ Աշխարհին էլ ցույց է տալի, տեսնում եք, ես ինչ լավ մարդ եմ եւ խաղաղության ձգտող եմ, արդեն առևտրային հարաբերություններ եմ Հայաստանի հետ հաստատում եւ այլն նրա բոլոր հետևանքներով։ Նույնը այսօր տեղի է ունենում Թուրքիայում։ Թուրքիաները շատ լավ գիտակցում։ Թուրքիայում մեր բեռնափոխադրումների ծավալը տարանցիկ գրեթե 0-ին է մոտիկ։ Հա, առևտուր կա ինչ-որ 200 միլիոնի, բայց ամբողջ բեռնակալակը նորից գնում է Վրաստանով։ Հիմա ասում եմ, միևնույն է Վրաստանով գնում է։ Մենք անում ենք դա։ Եթե դա տեղափոխվի դեպի Թուրքիա, դա լրացուցիչ եկամուտներ են, որը Թուրքիան է ստանում։ Այստեղ է, որ դա անհանգստացրեց առաջի հերթին վրացիներին։ Դուք լսել եք երևի կամ կարդում եք վրացիներին եւ անցյալ շաբաթ Վրաստանի վարչապետը ելույթ ունեցավ եւ ասել շատ հետաքրքիր հայտարարություն արեց։ Ասեց մենք Հայաստանի համար կորցնում ենք մեր տարանցիկ դերակատարումը, դերը, նշանակությունը։ Համենայն դեպս որոշակի չափերով եւ նա փորձեց նույնիսկ թվեր բերել, ես չգիտեմ որտեղից է վերցել, երևի ինչ որ մասնագետներ աշխատել են, հստակ ասեց որ էքսպորտի Հայաստանի արտահանման դեպքում որոշակի տոկոս են կորցնելու մոտավորապես կարծեմ ասած ապաշրջափակման արդյունքում այս գործողությունների այս ավերիչի արդյունքում, հա 15-ից 20% եւ ներկրման իմպորտի դեպքում մոտավորապես մինչեւ 40 կամ հակառակ համենայն դեպս ինքը հստակ թվեր նշեց եւ կոչ արեց ասեց մենք պետք է վերանայենք մեր տարիֆային քաղաքականությունը մրցակցային դառնալու այո մրցակից պահպանելու մրցակցային իրենց դերակատարումը մյուսների համեմատ որպեսզի տարանցիկ երկիր որպես Վրաստանը մեզ համար պահպանվի եւ մնա այսինքն սա պատահական չէ այստեղ մենք կարող ենք փոխկապակցել կատարվող գործողությունների հետ նոր կոմունիկացիաների բացման արդյունքը Նաև այստեղ ենք մենք զգում, այսինքն դրա մեջ դրական բաներ էլ կա։ Այսինքն ես չեմ ուզում միայն բացասականը ներկայացնել կամ դրականը։ Այստեղ կա եւ դրական եւ բացասական։ Եթե մենք փորձենք բացասականներ փորձել, տեսեք դրական է, չէ՞ որ Վրաստանը փորձի տարիֆների վերանայում իրականացնել։ Իհարկե մենք շահում ենք, բայց միևնույն ժամանակ մենք ունենք չերևացող ստորջրյա քարեր, որոնց դեպը պետք է այսօր արդեն մտածենք եւ առնենք։ Որ միակողմանի դա բացում չլինի ոչ միայն միակողմանի բացում այսինքն դրա կոմունիկացիաների այս տիպով բացման հետևանքով մենք ստանում ենք որոշակի արդյունքներ որոնք վնասում են մեզ որոնք են դրանք օրինակ մենք կարող ենք հարվածի տակ դնել ընդհանրապես Հայաստանում երկաթուղու գոյությունը պատկերացնում եք Ինչ է նշանակում պետք չի մտածել որ դա հարավ կովկասյան երկաթուղին է որը ռուսերինն է դա Հայաստանի երկաթուղին է Հայաստանի սուվերեն սեփականությունն է եւ դա մեզ համար ռազմավարական նշանակության օբյեկտ է եւ մենք մի մոռացեք որ անկախության առաջի 15-20 տարին գոնե այս վերջի 10 տարին է առանց երկաթուղի Հայաստանը պարզապես գոյություն չէր կարող ունենալ վարելիք ցորեն ամբողջովին հիմա նույնիսկ վարելիքը միջև հիմա է գալիս երկաթուղով ես իսկ ցորենը հա այլընտրանքներ այսինքն մարդիկ հարստացան մեքենաներ առան եւ կարողացան որոշակի երկաթուղու այլընտրանք ձևավորել բայց երկաթուղի ռազմավարական օբյեկտ է։ Հիմա պատկերացրեք ինչ տեղի ունեցավ։ Եվ ինչ է տեղի ունենում։ Հիմա գործընթացը շարունակվում է ամենացավալին։ Մինչև 44 օրյա պատերազմը հարավ-կովկասյան երկաթուղին տարին տեղափոխում էր 3.5 միլիոն տոննա բեռ։ Պետք չի կարծում եմ ասել, որ երկաթուղու շահույթը տոննա կիլոմետր բեռ տեղափոխումից է գալիս։ Այսինքն ինչքան երկար է տեղափոխում, ինչքան շատ է տեղափոխում, այնքան շատ եկամուտ է ունենում։ Պատերազմից հետո ներքին փոխադրումները 1 միլիոն 800 հազար, հստակ թիվը 1 միլիոն 760 հազար տոննա կրճատվեց։ Զոդից Արարատ եկող ամբողջ հանքաքարը դադարեց փոխադրվել։ Այսինքն 3.5-ից հանեք մոտավորապես 1.8 մենք տակ ունեցանք 1 միլիոն 700 հազար։ Հիմա 1 միլիոն 700 հազարի վրա կանգնած երկաթուղի ենք, այսպես ասած։ Հիմա պատկերացրեք
այս այլընտրանքային ճանապարհները, որից մեկը ենթադրենք այսօր համենայն դեպս, Ադրբեջանով եկավ եւ Ակստաֆայով մտնողը, եթե Ակստաֆայով ամենակարճ ճանապարհով մտնի, այլ ոչ թե այսօրվա ձևով Վրաստանով դերևս, որ մենք ձգտում ենք, չէ՞, մենք ասում ենք, էլ ինչի գնա Վրաստան, երբ որ կարող է ուղիղ գալ։ Հիմա պատկերացրեք ուղիղ եկավ։ Գիտեք ինչքան է վարելիք Հայաստանը ներկրել անցյալ տարի։ 440,000 տոննա։ 440-460,000 տոննա, այո։ Մի քանի ու մոտավորապես 150-170,000-ի չափել հացահատիկ։ Այսինքն երկուսը միասին արեց 600,000։ Ճիշտ է։ Այո։ Ու մի փոքր ավել 1,800,000 տոննայից, որը մնացել է, էդ էլ որ հանեք, տակը մնում է 1,200,000։ 1,200,000 տոննա տեղափոխող երկաթգիծը ի սկզբանե ասեմ, արդեն սնանկ է։ Ինքը ի վիճակի չի լինի այդ քանակի բեր տեղափոխելով պահպանել ամբողջ ենթակառուցվածքները, չէ, երկաթուղի ցանցն է, էլեկտրոէներգիա է, թունելներ են։ Բայց դրանք էլի երկաթուղով չեն տեղափոխվելու այդ 600,000-ը։ Հա, բայց մենք ասում ենք Իջևան։ Հա, Իջևանով։ Իջևանով Եվ կենտրոնական ցանցն է աշխատելու, չէ՞ երկաթուղով։ Մենք կենտրոնական ցանց չունենք։ Դու քիչ թե շատ կենտրոնական ոչ, մենք ընդհանուր ունենք Իջևանից, սահմանից, երբ որ Ղազախով գալիս է։ Այն կատունակ Իջևան գա ու կանգնի, շարունակ, այո։ Չի կարող շարունակել, մենք չունենք երկաթուղի։ Մենք ամբողջ հարցը դրա մեջ է, այսինքն եթե մենք այսպես շարունակենք, մենք այո, հենց դա եմ ասում, մենք ունենք վտանգներ, ես չասի կատաստրոֆա։ Մենք ունենք վտանգված իրավիճակ արդեն այսօր։ Պատկերացնում եք, Իջևանը եթե եկավ եւ Իջևանից գնաց դիստրիբյուցիան ամբողջ այդ Բաշխումը այդ ապրանքները։ Ուղղակի մտնելու եւ կանգնելու։ Ըստ էության, այո, 14 կիլոմետր է։ Վերջի կայարանից Բարխուդարլիից մինչև Իջևան 12.5 կարծեմ 13 կիլոմետր։ Այսինքն 13 կիլոմետրը նույնիսկ եթե մենք հանձնենք հետ Կովկասյան երկաթուղին, դա չի վերցնի շահագործման։ Դրա համար է որ այս հարցը որ վարչապետը բարձրացրեց, եթե ռուսները չկառուցեն, կկառուցենք մենք, որտեղ շատ լավ գիտակցում են մերոնք, որ ռուսները չեն կառուցի, ռուսները դրանով կտրում են այդ ճյուղը, որի վրա նստած են։ Այսինքն ավելի կարճ ճանապարհով մտավ, այս հսկայական 720 կիլոմետրանոց Հայաստանի երկաթուղի պահել, դա պետք է պահես, չէ՞։ Աշխատավարձեր են, կայարաններ են, հսկայական ծախսեր են, չթվարկեմ։ Այսինքն այդ տնտեսությունը պահել 1 միլիոն տոննա, 1,200,000 բեր տեղափոխելով, դա հնարավոր չի։ Չես կարող այդքան եկամուտ ունենալ այդ բերների փոխադրումով, որպեսզի դա պահես։ Ու այդ 1,200,000-ի մեջ էլ դուք հստակ պատկերացնում եք։ Միայն մոտավորապես 350-ից 400,000-ը միայն Հայաստանից արտահանվող պանձի խտանյութն է։ Այո։ Այսինքն մենք ունենք այդպիսի վտանգներ նաև, այսինքն դրականը եւ բացասականը այստեղ իրար հետ դերևս։ Եթե ամբողջական ապաշրջափակում է, վտանգներ չկան, եթե այսպիսի մասնակի ապաշրջափակումը որն է, Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհ է, չգիտեմ, այնտեղից մինչև Իջևան մտնող ճանապարհը եւ այլ, արդեն ներքին վտանգներ են գոյանում երկաթուղու համար եւս։ Այստեղ մենք ունենում ենք նաև հետեւյալ էլի կար վտանգներ, ես հիմա պարզապես ձեր ժամանակն եմ խնայում, այսինքն բայց ես փորձեցի ամենահիմնականը ձեզ շատ լավ, թրիփին վերադառնալով, կա շրջանակը, դուք ընթերցել եք այն, ձեր հիմա քննարկումները եւ մեկնաբանությունները տարբեր են։ Ընդդիմության մի մասը ընդդիմադիր տրամադրվածների ասում են, որ սա արտատարածքային միջանցք է, front office back office-ով փորձում են այդ խոսույթով փորձում են, չգիտեմ, իրավիճակը ինչ որ առումով կառավարելի դարձնել կամ մանիպուլացնել, իսկ իշխանության ներկայացուցիչները ասում են, չէ, ցանկացած նախադասության վերջում գրած է սուվերենություն, Հայաստանի ինքնիշխանությունը պահպանվում է եւ այստեղ ոչ մի միջանցքի մասին խոսք չկա։ Ձեր կարծիքով, որպես լոգիստիկայի մասնագետ, ինչպիսի տպավորություն ունեք այս փաստաթղթից։ Գիտեք, սա փորձ է արվում համադրել բավականին իրար հակասող գաղափարներ եւ հասկացողություններ եւ իրողություններ։ Այդպիսի փորձ եղել է պրակտիկայում, իհարկե չգործեց, երբ որ նույն խոսակցություններ գնում երկաթուղու շահագործումը Աբխազիայի տարածքով Վրաստանի եւ Ռուսաստանի միջև իրականացնել, իրանք գտան մի մեխանիզմ,
Այսինքն փորձ արվեց գտնել մեխանիզմ, որի շնորհիվ հնարավորություն լիներ այդ ամենի չկա։ Կարասինաբաշիձե համաձայնագիրն է բավականին երկար դրա մասին խոսվեց եւ այլն։ Այսինքն նման իրավիճակներում երրորդ մի երկրից ընկերություն Շվեյցարիայի տվյալ դեպքում մասնավորապես կոնկրետ այդտեղ խոսք գնում էր, որ SGS-ը որպես շվեյցարական անկախ սուրվերական կազմակերպություն շատ լուրջ վստահություններ շնչող ամեն ինչը իր միջոցով արվել, այսինքն երրորդ կողմին, այսինքն հիմա մեր մոտ մի փոքր այլ ձևով գնացին, բայց դա մեխանիզմի ստեղծման ձգտում է եւ փորձ։ Այսինքն փորձում են համադրել երկուսի շահերներ։ Ինչ է ուզում Ալիև։ Ալիևը ըստ էության փորձում է հասնել իր նպատակին։ Ես պետք է հասնեմ աղբջունդոտ եւ հայի դեմք չպետք է տեսնեմ։ Ըստ էության ինքը էտապային առաջի էտապում նաև հայերը ամերիկացիների հետ են թե ինչոտ են, ինքը իր հարցը լուծեց, իր ուզած ձևով ստանում է։ Բայց մենք էլ մեր խնդիրներ ունենք, մենք էլ ուզում ենք մեր սուվերենությունը պահպանել, մեր ինքնիշխան իրավունքները պահպանել, եւ դա էլ փորձում ենք այս մեխանիզմով իրականացնել։ Այսա փաստաթուղթ է, որը փորձում է բոլորի շահերը համադրելով այնպես անել, որ ես չեմ ուզում քաղաքականացնել։ Գիտեք, միշտ կարելի է ակցենտը դնել, որ գիտեք, դա երկրորդական է, սա է առաջնայինը, ոչ, այնտեղ ամեն մի դետալը առաջնային է։ Եթե այդ ինչ որ գրված է դառնա իրականություն, այդ դեպքում շահերի համադրություն ինչ որտեղ կա։ Իհարկե նվազագույն ձևով է ներկայացված, այսպես ասեմ, հայ չինովնիկի այնտեղ արկայությունը եւ նրա դեմքը ընդհանրապես իրոք չի երևում արտակուստ, բայց դրա վերահսկողության ֆունկցիան նրա կողմից պետք է լինի եւ պահպանվում է, համենայն դեպս ըստ փաստաթղթի։ Օրինակ, ըստ ձեզ, հայ չինովնիկը կարողանա որևէ ադրբեջանական բեռ, երբ որ տեսնի սկաներով անցնում է, փաստաթղթերը ինչ որ առումով չեն համապատասխանում անհրաժեշտ պայմաններին եւ անհրաժեշտ օրենսդրական այսպես պահանջներին, ինքը ասի որ չէ, այս բեռը չի անցնելու։ Ես չեմ համարում, որ ինքը կարողանա, ինքը պարտավոր է եւ ինքը դա կանի։ Այլ բան է թե գրած փաստաթղթից բացի ինչ մեխանիզմներ գործեն, գիտեք վերևից ասեն, չէ, աչքի հետ փակում ես, թողնում ես գնա։ Դա արդեն այլ թեմա է։ Կամ ասեն չէ, կանգնեցնում ես։ Հա, կամ հակառակը, հա։ Վերջին հաշվով կա նաև երրորդ կողմ, եկեք չմոռանանք, կա ամերիկյան կողմը, որը ձգտելու է իր շահերից թեկուզ ելնելով, հա, այդ process-ները վերահսկողության տակ պահել։ Այս առումով front office, back office իրավիճակը, հա, արդյոք չի ստեղծում իրավիճակ, երբ հայկական կողմը դառնում է էլի այդ քննադատություններից են գալիս այս հարցը, կնիկ խփող եւ զրկվելով բեռների իրական տեսանելիությունից եւ օպերատիվ վերահսկողությունից, հատկապես երբ օպերատորը կարող է լինել միջազգային հսկա ընկերություն։ Լավ սկսենք դրանից, որ տարածիկ ցանկացած երկիր իր դերակատարումը փորձում է պահպանել առավելագույն պայման ստեղծելով երրորդ կողմերին իր տարածքով անցնելու։ Մասնավորապես եկեք ես ձեզ մի փոքր զուգահեռ փորձ ենք անցկացնել։ Մոտավորապես տարի 20,000 բեռնարկղ մենք ներկրում ենք եւ արտահանում ենք։ Մասնավորապես մեր կազմակերպ, այո, կոնտեյների մասին է խոսքը։ Նոր բառեր։ Հա, տապան բառնել է օգտագործվում միջերից։ Հա, բեռնարկղ կամ կոնտեյներ ներկրում ենք կամ արտահանում ենք Հայաստանից։ Մոտ միջինում 20,000 միավոր, հա, մեր կազմակերպությունը։ Հիմա պատկերացրեք, ձեր պատկերացումով, ձեր կարծիքով 20,000 միավորից քանի միավոր է Վրաստանի տարածքում ենթարկվում ստուգման։ Չգիտեմ։ Ես ես կարող եմ ասել, որ 0.5% էլ չի կազմում։ Ես 0.01%, այսինքն մի 10-15 հատ, եթե ամբողջ տարվա ընթացքում ուղղակի թողնում են իրենց տարածքով ուղղակի թողնելը պայմանավորված է փաստաթղթերի առկայությամբ։ Կա համապատասխան փաստաթղթեր, որոնք ձևակերպված են պետական մարմինների կողմից։ Իտալիայից է գալիս, Իտալիայի մաքսարի կառույցի մաքսատան կողմից հաստատված փաստաթղթեր են, ծովային փաստաթղթեր են, սերտիֆիկատներ են, եւ այդ ամեն ինչը պետք է դրես կասկածի տակ եւ ասես, չէ, ես ստուգում եմ։ Պատկերացնում եք, եթե այդ ամբողջ բեռնարկղը ստուգվի այդ ձևով, ոնց որ դուք ասում սկաներով հատիկ պետք է անցկացնել, դա մի կատաստրոֆա կլինի։ Լոգիստիկ կաշմար դա մենք կկանգնենք։ Հայաստանը կկանգնի, Վրաստանի նավահանգիստները կկանգնեն, բոլոր ենթակառուցվածքները կկանգնեն։ Բեռները տեղափոխվում են այն
ձևով, որը ընդունված է քաղաքակիրթ աշխարհում։ Բոլորը վստահում են ուղեկցող փաստաթղթերին։ Այո, վերահսկողությունը կարող է ընտրովի արվում է, միջև այսմել կարող են ասել 20 կոնտեյներ է գնում, այս մեկը ուզում ենք ստուգել, սկաներով կացկացնենք, բացենք կամ ինչ կանեն, որովհետև եթե դու բեռնարկղը բացեցիր եւ ստուգեցիր, անմիջապես դրա հետ կապված ամբողջ պատասխանատվությունը դառնում է քոնը, որովհետև դու վերջինն ես ով բեռի հետ առնչություն է ունեցել։ Քանակի, որակի, ամեն ինչի համար պատասխանատու ես դառնում։ Այսպես գիտեք, այստեղ մենք ոչ էլ ձգտելու ենք, ախր ես չեմ կարող ասել։ Մենք ինչ ենք ուզում, ձգտելու ենք։ Երբ մենք առաջին անգամ ենք ընդհանրապես բոլոր բեռները վերստուգել, սկաներով անցկացնել, նայել, բացել, ստուգել, դա տարածիկ փոխադրում չի լինի այդպես։ Չի կարող այդպես լինել։ Շատ լավ կլիներ լոգիստիկայից հասկացող մարդիկ էս ամեն ինչի մասին խոսեին, որովհետև երբեմն տպավորություն է, որ յուրաքանչյուր բեռ պետք է ստուգվի եւ ենթարկվի զննման։ Դա հնարավոր բան չի։ Լավ, թրիփի մասով խոսվում է համատեղ ձեռնարկների հնարավորության մասին, տեղական եւ միջազգային ընկերությունների միջև, հա, որպես ապավենի ղեկավար դուք տեսնում եք իրական մեխանիզմներ, ինչպես կարող են տեղական բեռնափոխադրողները մտնել այս շղթայի մեջ, թե ողջ սերուցքը կհավաքեն թրիփի դուստր ձեռնարկություններից, մեզ կմնա միայն ցածր որակավորման աշխատուժի դերը։ Նայեք, նախ սկսենք դրանից, որ այդ հատվածը սպասարկվելու է կոնկրետ մի կազմակերպություն, որի տարածքով անցնելու կամ որի ծառայության դիմաց մենք պետք է վճարենք։ Հիմա, եթե մենք գումար ենք վճարում Հարավ-Կովկասյան երկաթուղուն, որպեսզի 1 տոննա բեռը տեղափոխվի Երևանից մինչև ենթադրենք Այրում կայարան, հետո էլ նույն գումարը կամ նմանատիպ գումար էլ վճարում ենք վրացական երկաթուղուն, որը Սադախլոյից արդեն տանում են մինչև ենթադրենք Փոթի, դա նորմալ երևույթ է, դրանք տնտեսվարող սուբյեկտներ են, որոնց մենք վճարում ենք եւ ստանում ենք դրա դիմաց ծառայություն, այդպես է թե այդպես չի, այդպես։ Հիմա տվյալ դեպքում Հարավ-Կովկասյան երկաթուղի ինչ է, ասենք ինչ որ մի նոր կառույց է, անունը ինչ էլ ուզում եք դրեք, հա, ասենք Զանգեզուրի երկաթուղի, հա, մի հատ պայմանական անվանում ենք դնում, որը այդ հատվածում փոխադրումն է քո բեռների իրականացնում եւ որի համար դու պետք է վճարես։ Ըստ էության այդ կազմակերպությունը իրավաբանական անձը պետք պատասխանատվությունը վերցնում այդ փոխադրումն իրականացնել։ Բնական է, որ դու ցանկացած տնտեսվարող դրա այդ ծառայության համար պետք է վճարի։ Նույն շարունակությունը դրա պետք է լինի, եթե գնալու է Ադրբեջանով ենթադրենք Ռուսաստանի Դաշնություն, դու պետք է վճարես նաև Ադրբեջանի երկաթուղուն, որպեսզի նա շարունակի այդ բեռնափոխադրումը եւ տանի հասցնի։ Ինչ կա այստեղ զարմանալի կամ տարօրինակ։ Այլ բան է թե այդ ձեռնարկությունը, հա, իրավաբանական անձը, որը ձևավորվելու է, որքան է այդ եկամուտների մասնաբաժինը հասնում Հայաստանին եւ որքան է հասնում այլ երրորդ կողմին, հա, տվյալ դեպքում ամերիկացիներին այդտեղ 24-ից 26%-ների մասն է, եթե չեմ սխալվում խոսքը, բայց դա նորից դրան պետք չի հիվանդագին նայել, թե գիտեք 24-ը թե 25 է։ Միևնույն է, այդ 40 կիլոմետրը չի ունենալու այն եկամուտները, որպեսզի մենք մտածենք, այդ եկամուտների բաշխումից խոսենք։ 40 կիլոմետրի փոխադրման արժեքը գործող սակագների հիման վրա այսօր ամբողջ ԱՊՀ երկրների կազմում է ոչ ավել քան 1 տոննայի համար $5։ $5 40 կիլոմետրի համար։ Պատկերացնում եք։ Եվ մաքսիմում 1 միլիոն տոննա եք տեղափոխում, 2 միլիոն տոննա եք տեղափոխում։ $10 միլիոն, ինչքան եք տեղափոխելու։ Այդ մի 40 կիլոմետր ինչքան է։ 10 միլիոն տոննա տեղափոխելու 10 միլիոն դոլարի դեպքում դուք 50 միլիոն գումար եք գանձում։ Իսկ այդ 40 կիլոմետրը սպասարկելու համար նվազագույնը $4 ծախսելու եք։ Չէ, ենթակառուցվածք է վերջին հաշվով։ Մարդիկ են աշխատում, ենթակառուցվածք է աշխատում, պետք է դա եւ արդյունքում $1-2 մի տոննայից մնալու, դա ինչ գումար է որ։ Ամերիկայի շահը որն է այստեղ ներկա գտնվելու։ Այսինքն եթե կոմերցիոն չի Ամերիկայի շահը որն է այստեղ ներկա գտնվելու։ Քաղաքական է։ Ես միանշանակ համոզված եմ, որ դա քաղաքական է, դա տարածաշրջան մտնելու հնարավորություն է օրինական ճանապարհով լրիվ, դա Իրանի սահմանը վերահսկելու հնարավորություն է ու այդ պատկերացումը նաև Իրանի սահմանի
ներկա գտնվելը, իհարկե, ինչ որ վերահսկողության էլեմենտ է, չէ՞ որ եթե այդտեղ մեխանիզմները ստեղծելու են վերահսկելու այս երկու սահմանների միջև ստեղծելու ենք, չէ՞, Նախիջևանի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի այդ սահմանային վերահսկողության մեխանիզմները ստեղծվելու են։ Ինչն է խանգարելու երրորդ մեխանիզմներ ունենալ ամբողջովին վերահսկել այդ 40 կիլոմետրը։ Ոչ մի խնդիր չունեն ամերիկացիները դա կանելու։ Բայց հայրցը այստեղ այսպես է։ Մենք իրոք կարծում ենք, որ ամերիկացիները այս ամեն ինչը կառուցում են այդ հսկայական չինական ապրանքները Եվրոպա ուղարկելու, Ամերիկան ամեն ինչ անում է Չինաստանը փակելու, խեղդելու, սահմանափակելու ուղղությամբ։ Եվ մենք կարծում ենք, որ պետք է ամեն ինչ։ Սա իհարկե առաջի հերթին ձեռնտու էր Ադրբեջանին, Թուրքիային, բնական է նաև Նախիջևանին չառանձնացնեմ, եւ այս կոնտեքստում ինչ որտեղ համադրվում են նաև մեր շահերը մասամբ։ Եվ այդ է պատճառը, որ դա գործելու է։ Թե չէ ամերիկացիները Կենտրոնական Ասիայից ապրանքներ ըստ էության Չինաստանի եւ կենտրոնական Ասիանը Չինաստանի պոտենցիալը չունի, կենտրոնական Ասիան ով լոյալ կլինի Ամերիկայի հետ այստեղից կօգտվի, եւ եկեք չմոռանանք վերջին հաշվով, եթե այդ բեռները գոյություն ունեն, որոնք պետք է տեղափոխվեն, այսօր գոյություն ունեցող ճանապարհով էլ կտեղափոխվեն։ որոնք թեր բեռնված են։ Եթե կան այդ բեռները, այդ քանակները, որոնց մասին շատ է խոսվում, որ ասում է Ռուսաստանի տարածքով բեռների տեղափոխումը կանգնել է, այսինքն ցամաքային միջանցքը էլ չի գործում, Ռուսաստանը, որ կապում էր Եվրոպան Չինաստանի հետ նույն, եւ հիմա այդ բեռները ճանապարհներ են ման գալիս, որպեսզի տեղափոխվեն, բայց եղած լոգիստիկ հնարավորություններն են նաեւ թեր բեռնված։ Ինչու է այդպես։ Նայեք, նախ Ռուսաստանի դերակատարումը որպես տարանցիկ երկիր Չինաստանի համար դեպի Եվրոպա շատ փոքր էր։ Ռուսաստանը չի եղել այն հիմնական ուղին, որով տեղափոխվել են այդ բեռները։ Հիմնական ճանապարհը եղել է եւ առայժմ կա եւ մնում են ծովային փոխադրումները։ Ծովային փոխադրումների արժեքները անհամադրելի են ցամաքային փոխադրումների հետ։ Ավելի էժան են այսինքն։ Միանշանակ ավելի էժան են։ Միանշանակ։ Ռուսաստանի մասին խոսակցություն սկսեցինք եւ այս միջանցքի մասին ակտիվացան քննարկումները եւ զրույցները եւ խոսակցությունը այն բանից հետո, երբ որ Կարմիր ծովում, գիտեք, այդ նավը 23000 բեռնարկղ միաժամանակ տեղափոխող նավը պարզապես փակեց ամբողջ համաշխարհային առևտուրը։ Այսինքն այստեղ սկսեցին, որովհետեւ որպես այլընտրանքային ճանապարհ ծովային գնաց Աֆրիկա շրջանցող ուղին, իսկ դա արդեն իրոք թանկացավ։ Շատ երկար է։ Այդ դա եւ թանկեր եւ երկար էր եւ այստեղ Ռուսաստանը փորձեց դերակատարում իր ծառայություններն առաջարկել, եկեք օգտվենք։ Այստեղ էր որ անմիջապես միջանցքի մասին խոսակցությունները ավելի ակտուալ դարձան։ Չէ, գիտեք, այդ եւ անդրադառնալով այդ բեռների շարժին, նորից ուզում եմ ասել, այն բեռնականակները, որ այսօր գոյություն ունեն, հիմնականում տեղափոխվում են ծովային տրանսպորտով։ Ցամաքային առաջարկելու համար դուք չեք պատկերացնում ինչքան բարդություններ պետք է կարողանան հաղթահարել։ Դուք պատկերացնում եք, քանի երկրով պետք է անցնի։ Ղազախստանն է անցնելու, Թուրքմենիան է անցնելու, շատ դեպքերում անցնելու է Կասպից ծով, անցնելու է Ադրբեջան, անցնելու է ենթադրենք Հայաստան, Թուրքիա։ Դուք համադրել այդ ամեն ինչ եւ կազմակերպել բավականին բարդ է։ Հասկացա։ Այդ առումով հայտարարությունները Հայաստանի իշխանությունների, որ այս ինչպես դուք եք ասում, քիչ եկամտաբեր 43 կիլոմետր հատվածում, որտեղ անցնելու երկաթուղի ճանապարհ, չգիտեմ, մալուխներ, գազատար գուցե եւ այլ, որ սպասվում են հարյուրավոր միլիոն դոլարների ներդրումներ։ Դուք իրատեսական համարում եք։ Գիտեք, որպես օպտիմալ ներդրումներ իմաստով կարող է այդտեղ ներդրում անել, որպեսզի օգտվեն ամենաօպտիմալ ճանապարհից, բայց ակնկալել, որ այդ ներդրումները կբերեն մեծ եկամուտ, այստեղ արդեն ես մեծ կասկածներ ունեմ։ Չի կարող 40 կիլոմետր հատվածը բերել եկամուտներ։ Ինչ որ բան կարող է լինել, բայց որպեսզի որակապես մեկ տարբերություն զգանք, դա չի լինելու։
Բայց դա իհարկե չեմ հավատում, բայց եկեք չմոռանանք, որ դա այլ նաև դերակատարում, այլ ֆունկցիա է կատարում։ Դա նաև իհարկե ռազմական տեսակետից, քաղաքական տեսակետից, դերակատարման տեսակետից, որպես երկիրը ինչ-որ ֆունկցիա է կատարում վերջին հաշվով։ Եկեք արեք ամենաբարձ մի միտք էլ արտահայտեմ, որ նայեք, պատերազմից հետո, Ղարաբաղյան կոնֆլիկտից հետո Հայաստանի հետ բանակցությունները որ ոլորտում էլ ուզում եք լինի, ով որ բանակցում է, բոլորին հետաքրող թեման այսօր մենակ մեկն է։ Ադրբեջանը այսօր եթե մեր հետ շարունակում է դեռ ինչ-որ առճակատված բանակցություններ վարել կամ Թուրքիան, բոլորին հետաքրողը միայն մեկն է՝ կոմունիկացիաները։ Եթե մենք կոմունիկացիաների տեսակետից էլ դերակատարում չունենանք, ընդհանրապես մեր հետ ոչ ոք չի էլ խոսելու։ Այսինքն ոչ մի դերակատարում չունենք, ոչ նավթային երկիր ես, ոչ ատոմային երկիր ես, ոչ մի բան, ըստ էության։ Այս դերակատարումը մեր դեր պահպանվում է, քանի որ դեռ ունենք կոմունիկացիաների հնարավորություն։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Civilian Business տաղավարում ես զրուցեցի Գագիկ Աղաջանյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։